Բարև կարևոր կանգառից։ Կարևորից առաջ մենք շարունակում ենք կարևոր մարդկանց ու պատմությունների միջոցով ամբողջացնել Դեղցանիկի պատմությունը։ Հերթական կանգառ 1996 թվականից կամ կանգառ համար 16։ Արդեն 15-ամյա պատմություն ունեցող մանկապատանեկան անսամբլում 90-ականներն առհասարակ բուրըն ստեղծագործական տարիներ էին։ Այս շրջանում է, որ Դեղցանիկի ղեկավարության ուշադրության կենտրոնում եւ գործունեության առանցքում եւս մեկ անգամ դրվում է կայուն երկացանկի ձևավորման եւ ինքնատիպ համերգային ծրագրեր ունենալու գերխնդիրը։ Ինչպես գիտենք, Դեղցանիկը առաջիններից մեկն էր, ով հանդիսատեսին ներկայացավ միայն կամ մեծամասամբ մանկական ստեղծագործություններով։ Սա եղել եւ շարունակում է մնալ Դեղցանիկի տարբերակի հատկանիշներից մեկը։ Երկացանկում կայուն տեղ զբաղեցրած երաժշտական ստեղծագործությունների կողքին հայտնվում են հայ կոմպոզիտորների ու երգահանների նոր ստեղծագործությունները, որոնցից շատերը պիտի դառնային Դեղցանիկի այցեքարտային կատարումներից։ Այդ տարիներին քաղաքային հեռուստաընկերությունների եւ ռադիոյի հաղորդումների անբաժան մասն էին կազմում Դեղցանիկցիների կատարումները, երգերով, որոնք ճանաչել էին առաջին հնչյուններից։ Թե ինչպես էին ծնվում երաժշտական տեսահոլովակներն ու համերգային ծրագրերը, ինչեր կատարվում Դեղցանիկյան հետնաբեմում եւ ինչ հուշեր են պահպանվել նկարահանումների ընթացքից, կփորձենք ամբողջացնել կարևոր հյուրի հետ։ Կարևոր կանգառում այսօր Մարտին Սուքյասյանն է։ Բարև ձեզ, յուրաքանչյուր համույթի համար տեսահոլովակների եւ համերգային ծրագրերի նկարահանումները շատ կարեւոր են։ Դուք այդ ամենի անբաժանելի մասն եք։ Ինչպես էին անցնում աշխատանքները եւ ինչ հիշողություններ ունեք։ Այս հիշողություններս շատ բարի են։ Դեղցանիկի հետ ծանոթ եմ 1900-ական թվականներին, Հայաստանում, ամբողջ Հայաստանում հայտնի շատ համույթ էր։ Ես նրանց հետ առնչվել եմ այդ ընթացքում 93 թվականներին, կարծեմ, հենց սկզբից, երբ Գուգուշ Թակվորյանի կողմից ցանկություն հայտնեց նկարանել տեսահոլովակ։ Այդ ժամանակվանից արդեն ծանոթ եմ։ Դեն ժամանակներում ակին բարդ էր, տեխնիկապես հագեցվածություն չկար, մեծ դժվարություններով մի կերպ նկարեցինք։ Իսկ հետո արդեն 2000 թվականներին նկարվել է երկու տեսահոլովակ՝ Սյուզի Ղազարյանի «Կարոտ երկի իմաման վրա» և ինչ որ հիշում եմ, մանկական երկեր մեկն էլ, Արեգակը փայլում է, թե Արեգակը ժպտում է, ինչ որ այդպես մի բան։ Այսօրվա Դեղցանիկը արդեն լրիվ ուրիշ բան է, նոր կազմով, թե բնական է ժամանակների ընթացքում փոխվում է կազմը, նոր ղեկավարով, և ես ցանկանում եմ Դեղցանիկին հաջողություններ և ստեղծագործական նոր բարձրունքներ։ Կարևոր կանգառից այսօր այսքանը։ Դեղցանիկցիներին հետևենք նաև փորձասենյակից, իսկ մենք կարևորի մասին կխոսենք հաջորդ կանգառից։ Առայժմ։ Yeah.
Արդ ձեզ, սիրելի փոքրիկներ, ես ձեզ շատ-շատ սիրում եմ ու խոնարհվում եմ ձեր առաջ, որովհետև դուք երգիչ ու երգչուհիներ եք։ Ես աշխարհի մեջ ամենաշատ սիրում եմ երգիչներին ու երգչուհիներին։ Ուզում եմ ձեզ շնորհավորել, որ դուք համերգ ունեք ձեր 36-ամյա գիգաբաքսյամ, ու ցանկանում եմ, որ այդ օրվա համերգը ձեր բարձր մագարտակով անցնի, որովհետև դուք ամեկդ կարող եք ձեր տեղը ձեր երկը ասելու։ Դուք գիտեք, Գյումրին մշակույթի ու արվեստի քաղաք է։ Ու կուզենամ, որ մեր քաղաքը բոլոր տեղերում փայլի։ Ու ես հպարտ եմ ձեզանով, որ դուք կարող եք մեր քաղաքի, մեր մարզի ամնը բարձր պահել այնտեղ։ Խաղաչատրովավեսին ճանաչում եք մեր համակարգացուն։ Աշխարհի ամենալավ կոմպոզիտորն է, որի մեջ սեր կա, լիրիկա կա, հայրենասիրություն կա, ազգ, երեխասիրել կա, մի խոս Գագիկ Հովանեսյան, էլի մեր համակարգացին է, ճանաչում եք? Ահա, խոս Գագիկ Հովանեսյանի, 38 Խաչատուր Ավետիսյանի, հին ֆայտոնը, նվիրված է Խաչատուր Ավետիսյանին, որովհետև Խաչատուր Ավետիսյանը լեննագանցի է եղել, որ իրանք տեղափոխվել են Երևան, ու ինքը իր քաղաքը շատ է սիրել, ու ամեն երբ հիշել է քաղաքը, նստել է իր մեքենան, եկել է իրաց մայլա, իրաց տանտը, ոնց որ ասենք այն իրաց դուրն է, եկել էսպես կագները նայել է իրաց տանը, իրաց դռանը, կարոտնառը, ու հետ է վերադարձել, ու գնացինք հին ֆայտոն, ֆայտոն նստած կասնիմ նորից, իմ մանկության հին թաղերով, սիրտս լացված քո կարոտից, ծնված անուշ տաղերով, վարպետների քաղաք Գյումրի, վարպետներիդ պես արդար, վարպետներիդ պես Երեխեք ջան, ես շատ եմ ոգևորված ձեզանով ու խոնարհվում եմ ձեր առաջ, ուզում եմ, որ դուք ձեր համերգին լիկը հաջողություններ ունենաք։